Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, զրուցակիցս Արցախի նախին արտգործնախարար Արման Մելիքյանն է։ Բարի օր։ Բարև ձեզ։ Պարոն Մելիքյան, Արցախի գործող նախագահ արտգործնախարար Դավիթ Բաբյանը նշել է, որ քանի դեռ կա ռուսական խաղաղապահ առաքելություն, այնքան ժամանակ կա Արցախը։ Ես կխնդրեմ ձեզ մեկնաբանել Արցախի արտգործնախարարի այս հայտարարությունը, դուք եւս եղել եք Արցախի արտգործնախարար, դուք էլ եք այսպես մտածում։ Դե գիտեք ինչ, պետք է հաշվի առնել պահի իրողությունները։ Արցախը հազարամյակներ գոյություն ունեցել է և վստահ է, որ շատ երկար ժամանակ գոյություն էլ կունենա հայկական Արցախը, անկախ նրանից ռուսական կոնտինգենտը այնտեղից երբ կհեռանա խաղապահ։ Ամեն դեպքում այս պահին ռուսական խաղապահները կարևոր դեր են կատարում Արցախի խաղաբնակության պաշտպանության հարցում եւ օրվա պաշտոնյաները դա չեն կարող հաշվի չառնել։ Իսկ այդ խաղապահ կոնտինգենտի հեռացումից հետո խնդիրներ չեք տեսնում։ Խնդիրներ տեսնում եմ անգամների առկայության պարագայում, իսկին խնդիրները դրանով շատ չեն պակասում, այդ խնդիրները կան եւ թե Արցախի իշխանությունները եւ ժողովուրդը, թե Հայաստանի իշխանությունները եւ ժողովուրդը պետք է շատ լուրջ մտածեն ոչ միայն Արցախի ապագայի, այլև Հայաստանի Հանրապետության եւ համայն հայության ապագայի վերաբերյալ, որտեղ այսօրվա մարտահրավերները խիստ ահարկու են, նրանք ուղղված են տարածաշրջանի շատ ժողովուրդների դեմ, այդ ժողովուրդներից մեկը մենք ենք։ Եվ այդ առումով մենք իսկապես պետք է վերկանգնենք այս մեր ներքին կռիվներից, ներքին դիմակայություններից եւ հանգենք, հասնենք այն վիճակին, երբ կարողանանք կենտրոնանալ մեր իրական խնդիրները լուծելու վրա։ Լավ, Արցախի մասով, եթե շարունակենք խոսել, իրական խնդիրը մեծամասնությամբ կապված է շատերը ասում են կապված է այս Հայաստանի իշխանության վարքագծի մոտեցումների կողմնորոշումների հետ, այն իմաստով, որ նշաձող իջեցնել, հրաժարվել կարգավիճակից, կենտրոնանալ բացառապես իրավունքների վրա, անգամ հեռանկարում ունենալով Ադրբեջանի կազմում Արցախ։ Դուք էլ եք այսպես տեսնում պատկերագրում, գնում ենք դեպի դրա։ Իրեք իչ ամեն ինչ կախված է նրանից, թե հարցն ինչպես է դրվում եւ ում կողմից։ Գործող իշխանությունը ըստ էության պատերազմում պարտված իշխանություն է եւ իր բնույթով արդեն իսկ կոլաբորացիոնիստական է, որտեղ ստիպված համագործակցում է առավելության հասած Բաքվի, Անկարայի եւ ինչ որ առումով նաեւ Մոսկվայի հետ։ Այս պարագայում գործող իշխանության հնարավորությունները եւ ազատությունը խիստ սահմանափակ են եւ նրանք անշուշտ պետք է կենտրոնանան ներքին իրավիճակը Հայաստանում հավասարակշիռ պահելու վրա մի կողմից, որտեղ դա իրենց իշխանության պահպանման գրավականը, մյուս կողմից ստիպված են հաշվի նստել Բաքվի քմաճիկների հետ և որոշ օբյեկտիվ իրողությունների հետ եւս։ Դա չի նշանակում, որ նրանց մտածումները միակն են եւ միակ հնարավորն են, բայց այսօր իշխանությունը իրենց ձեռքին է եւ իրենք են ըստ էության տնօրինում Արցախի ապագա ճակատագրի հարցը։ Մենք պետք է հիշենք, որ ամեն դեպքում Ադրբեջանը չեղարկել է, օրինակ, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի գոյությունն անգամ, եւ այսօր Ադրբեջանում նման անվանումը վարչատարածքային միավոր չկա, այսինքն, երբ որ Հայաստանի իշխանությունները բանակցությունների են նստում Ադրբեջանի ներկայացիչների հետ, ապա բնական է, որ Ադրբեջանի կողմը պետք է ասի, որ Լեռնային Ղարաբաղի հարցը հակե, Ադրբեջանը իր ինքնիշխան տարածքում իրավունք ունի անել այն ինչ կուզի, եւ այդ առումով Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ կամ հանրապետություն կամ առհասարակ այդ անվանումը որևէ վարչատարածքային միավոր Ադրբեջանում գոյություն չունի։
Ձեր խոսքից հիմա հետևություն եմ անում, Ադրբեջանի օրենսդրությամբ չկա Լեռնային Ղարաբաղ վարչատարածքային միավոր բաժանում, հետևաբար առաջնային է դառնում Ադրբեջանի տարածքում առհասարակ, առանց կոնկրետացման թե որտեղ, հայ ազգաբնակչության իրավունքների պաշտպանության պետական երաշխիքները։ Այո, մենք հասանք նրան, թե ինչի մասին են խոսում մեր իշխանությունները այսօր առանց բացելու փակագծեր։ Եվ այդ իրավունքներով կարող են օժտվել ոչ միայն հայերը, այլև այլ փոքրամասնություններ, եւ այդ առումով նաեւ անգամ այն փաստը, որ ժամանակին Ադրբեջանը ստեղծվել է հայերի եւ մուսուլմանների դաշնինքի հիման վրա, այդ փաստը եւս անտեսվելու է, այսինքն այն, որ հայերը ադրբեջանաստեղծ երկու համույթներից մեկն են եղել, ընդ որում մուսուլմանները ոչ միայն ադրբեջանցիներին, նաև կային այնտեղ այլ ազգերի ներկայացիչներ, հայերի մասով նման տարակուսանք չկա, այսինքն բոլոր դեպքերում ուրեմն ստացվում է այնպես, որ պետության հիմնադիր ազգերից մեկը ստորադասվում է մյուս հիմնադիր ազգի մի մասին, ավելի շուտ ադրբեջանաստեղծ համույթի մի մասին, որոնք իրենց ադրբեջանցի են կոչ։ Բայց այս ամենը պատմական էքսկուրս էր, մենք պետք է ելնենք օրվա իրողություններից, և մենք պետք իսկապես խնդիր ձևակերպելու ունակություն և կամք դրսևորենք պետության մակարդակում, դա առայժմ չեմ տեսնում, արդեն ասացի բնույթով կոլաբորացիոնիստ իշխանությունները պարտավորված են լինելու ենթարկվել արտաքին ճնշումներին և պարտադրանքներին։ Եթե հարցնեք, արդյոք ելք կա այդ ճանապարհ կարող լինել, դրա հավանականությունը կա, բայց այդ ուղղությամբ պետք է նպատակասլաց աշխատել, դրա համար պետք է տրամադրվեն և մարդկային մասնագիտական ռեսուրսներ, և ֆինանսական ռեսուրսներ, և ես կարծում եմ, որ հարցը լուծելի կլինի։ Ի վերջո, մենք քաղաքացիներս հսկայական գումարներ ենք ծախսում մեր բյուրոկրատական ապարատը պահելու վրա, սկսած գործող վարչապետից, վերջացրած համայնքապետարանի որևէ աշխատակցով, բայց մեզ համար կարևորագույն խնդիրները ըստեյության այս բյուրոկրատական ապարատը իզորու չէ լուծել մի շարք սուբյեկտիվ և օբյեկտիվ պատճառներով։ Դուք հղում արեցիք պատերազմում պարտված իշխանություն ձևակերպմանը, ինչի մասին մեկ անգամ չէ, և բոլորն են գրեթե դրա մասին խոսում, սա դիտարկելով նաև այս գործընթացների առանցքում, որ հիմա պարտված իշխանություն են, ինչ ասում են, են էլ անում են, հա, այս դրամաբանությունից, կենցաղային ասացք։ Այդ դեպքում ինչպես ենք մեկնաբանում առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հոդվածը, այն մասով, որ լինի Նիկոլ Փաշինյանը, լինի փողոցին դիմություն իշխանություն, միևնույն է, անելու են այն, ինչ փաթաթել են Հայաստանի վզին։ Դե, գիտեք ինչ, եթե փաթաթելով լիներ, այնա չապրենք, գնանք կախվենք, փաթաթելով չի, այսինքն ես չեմ մեկնաբանի առաջին նախագահի խոսքը, դա իր համոզմունքն է, ես կարող եմ միայն ասել, որ իր հետ համաձայն չեմ, և այս առումով ասում եմ, ինչ է անհրաժեշտ անել, եթե մենք քաղաքականություն վարելու ունակություն ունենայինք, նա մոտարապես 3 տասնամյակ, ապա մենք անշուշտ այս վիճակում չէինք հայտնվի, բայց մեր պատկերացումները քաղաքականության մասին սահմանափակվում են կամ կռիվ տալով, կամ թուղթ ստորագրելով, մեկ էլ փողոցներում ճոռում հայտարարություններ, բարձրագույն ճառեր արտասանել։ Իրականում քաղաքականությունը այն է, ինչ ընկած է պատերազմի թուղթ ստորագրելու և փողոցի միջակայքում, այսինքն պետք է ամեն ինչ անես, որ քո շահերը ապահովես առանց պատերազմի, առանց փողոցային ցնցումների և միջազգային հանրության հետ համերաշխ պայմաններում։ Իսկ դա շատ որոշակի հմտություններ, գիտելիքներ է պահանջում, ինչպես նաև քաղաքական կամք, և ես վստահ եմ ավելի քան, որ այն գումարները, որ ծախսվել են մեր չինովնիկների գործողումների համար, նույն այդ հանդիպումների մեկնելու և վերադառնալու համար, եթե դրանց մեկ 10-րդ մասը այս տարիների ընթացքում ուղղորդված ուղղվեր այլընտրանքային ելք
գտնելու, ձևակերպելու, փաստարկելու եւ միջազգային հանրության ներառմցնելու համար, ապա մենք իսկապես շատ ավելի լավ վիճակում կլինենք։ Բայց լավ, ինչու՞ դա չի արվել այս տասնամյակների ընթացքում։ Եթե չի արվել, հետևություններ փորձենք անել, փորձենք տրամաբանել։ Առաջին, Հայաստանի բոլոր ղեկավարները եւ իշխանությունները համոզում են ունեցել, որ իրավիճակը լինելու է այսպիսին միևնույնն է վերջնարդյունքում։ Հետո որ էլ ինչ գլուխ դնենք, փորձենք ստատուս քվոն ինչքանավոր է պահենք, Ռուսաստանին զիրաշահենք, որպեսզի ինչ որ ֆորս մաժորների դեպքում գամ էս ինչ որ փրկչական գործառույթներ առաջարկի, ու այդպես էլի կապրենք, մի օր կգա, կհասնի դանակավոր սկորին, միևնույն է դա է լինելու։ Եթե ոչինչ չի արվել այդ ուղությամբ, հա, ես նկատում եմ, պետք է որ տրամաբանությունը այդպեսին լինի։ Չի կարող իշխանությունները, որևէ իշխանություն, իմանա հնարավոր զարգացումների մասին, իմանա այլ ընտրանքների մասին եւ պարզապես ձեռքերը ցալի նստի ու բացառապես Արցախի մասին պարզապես ճոռոմաբանի։ Դե ես արդեն ասացի, թե ընդհանուր առմամբ քաղաքականության վերաբերյալ, քաղաքականություն վարելու վերաբերյալ ինչ պատկերացումներ ենք մենք ունեցել, բայց անդրադառնալով ձեր մեկնաբանությանը, ասեմ, որ առնվազն երկու փուլ է եղել, այսինքն առաջին փուլը դա նախագահ Տեր Պետրոսյանի կառավարման շրջանն էր, երբ նա համոզված ասում էր, որ մենք պետք է Ադրբեջանի հետ հասնենք խաղաղության, եւ այս պահը 98 թվական կամ 97-ը ամենահարմար պահն է դրա համար, որ մենք ստանանք առավելագույնը, ճիշտ է, Արցախի կարգավիճակի հարցը հետաձգելով մի 50 տարով, հանձնելով տարածքները առանց մեծ հաշվով երաշխիքների, բայց ունենալով օրինակ Լաչինի միջանցքը։ Դա իրավիճակի ճիշտ հանգուցալուծում կլիներ։ Դե հիմա դատողություններ անելու համար վաղ է, բայց բոլոր դեպքերում, չէ, դա ամեն ինչ համեմատության մեջ է։ Ես, այո, ամեն դեպքում ես չեմ գտնում, որ դա հարցի լուծում կտար, որովհետև միևնույն է, ժամանակը հոսում է, Ադրբեջանը կստանար կյուրացներ խաղաղ ճանապարհով այդ շրջանները, ապա միևնույն է, անդրադառնալու էր եւ Լաչինի հարցին, եւ Արցախի հարցին, եւ ձգտեր լուծել այն այնպես, ինչպես որ ինքն է տեսնում, այսինքն պարզապես դրանց հայապատկանությունը վերածվեր հայության այդտեղից վերացման ճանապարհով։ Երկրորդ փուլը արդեն 98-ից հետո էր։ Երկրորդ փուլում իշխանության եկած ղեկավարները, առնվազն Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, ստատուս քվոյի կողմնակիցներն են։ Ես ենթադրում եմ, որ ստատուս քվոյի հավետ պահպանման վերաբերյալ ինչ-ինչ ներքին կարգով երաշխիքներ ստացել էին, եւ դա էր իրենց թույլ տալիս մտածել, որ այդ երաշխիքների արկայության պայմաններում եւ հայկական բանակի որոշակի մարտունակությունը պահպանելու միջոցով հնարավոր կլինի իրավիճակը ձգձգել այնքան, մինչեւ Արցախը ինքնին ինչ որ մի պահի կդառնար Հայաստանի մաս կամ կճանաչվեր դրա անկախությունը։ Հակառակ այն կանխատեսումներին, որոնք մերժում էին այս մոտեցման իրավաչափությունն ու հեռանկարը, այս քաղաքական գծի մեջ մնացին, այնուհետև իշխանության եկավ կամ բերվեց Նիկոլ Փաշինյանը, որը շատ չանցած կանգնեց 20 թվականի պատերազմի փաստի առջև, գործող իշխանությունները համարժեք չգտնվեցին նորվա մարտի հարավերին, եւ ըստ էության Արցախի պաշտպանության բանակը փաստացի լիովին, համարյա լիովին ոչնչացեց։ Այսինքն Արցախը մնաց նաեւ առանց այն զինված ուժերի, որոնք կային տարածքում մինչ այդ։ Բայց մենք եկել ենք ըստ էության 92 թվականի իրավաքաղաքական իրողություններին, վերադարձել ենք դրանց, Արցախը տարածքային առումով էապես կրճատվել է, բայց Արցախում եւ հարակից տարածքներում Հայաստանի զինված ուժեր այսօր չկան, Արցախը ինքը կարող է շարունակել իր ապագա կարգավիճակի վերաբերյալ ընդունված իր գիծը, անկախություն կամ Հայաստանի կազմում, կամ սկզբից մեկը, ապա երկրորդը հերթականությամբ, բայց Արցախը սեփական ռազմական ներուժ,
չունի առնվազն այս պահին սեփական սահմանները լիարժեք պաշտպանելու համար, եւ այստեղ է որ ռուս խաղապանների գործոնը կարեւոր է։ Ինչ կլինի կես տարի հետո տարածաշրջանում, ոչ Հայաստանում, ոչ Արցախում, ոչ Ադրբեջանում, լիարժեք որևէ մեկը ղեկավարներից որևէ բան ասել չի կարող։ Ուստի ամեն պահի իրավիճակը կարող է փոխվել, որտեղ այս հիմնախնդիրը եւ արցախյան հարցի շուրջ տեղի ունեցող զարգացումները ընդհանում են ավելի գլոբալ մակարդակի փոփոխությունների համատեքստում, այդ փոփոխությունները վերաբերում են ամբողջ Եվրասիային, եւ այդ տեսանկյունից վաղը կարող է Իրանում ինչ-որ բան տեղի ունենալ, միաժամանակ կարող է ինչ-որ բան տեղի ունենալ Կենտրոնական Ասիայում, եւ երկու դեպքում էլ հարվածային ալիքները գալու են նաև դեպի Հարավային Կովկաս։ Քանի որ իրավիճակն այնպիսին է նաև մեր ռեգիոնում եւ հարակից տարածաշրջաններում, որ մենք դժվարությամբ կկարողանանք կանխատեսել ինչ է լինելու, չգիտեմ, կես տարի հետո կամ ավելի երկար, ապա կարևոր չէ որ մենք այսօր ուզում ենք փորձենք ֆիքսել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, այսպես ասենք, հարաբերությունները, հա։ Եկեք ավելի շուտ համաձայնենք մի բանի շուրջ, որ ճիշտ է այսօր ֆիքսել խաղաղության իրավիճակ, այսինքն պատերազմի բացակայության իրավիճակը, առանց դրան իրավական ձևակերպումներ տալու, որտեղ այդ իրավական ձևակերպումները այսօր վաղը կարող են ջնջվել գալիք փոփոխությունների արդյունքում։ Ինչ վերաբերում է տարածաշրջանում եւ ավելի լայն իմաստով զարգացումների ճշգրիտ կանխատեսմանը, ապա դա հնարավոր է, բայց ոչ գործող իշխանությունների ուժերով։ Այնտեղ այդ ռեսուրսը չկա։ Լավ, իրավական ձևակերպումներին հասնելը եւ դրանց ֆիքսելը, դրանով երկու երկրների միջև այդ միջպետական հարաբերությունների բնույթը, ծավալը, որակը, հա, որոնք պետք է ֆիքսեն, դա բավականի երկար ճանապարհ է, չէ՞, դա վաղը տեղի չի ունենալու։ Հավանաբար ոչ։ Եթե դա երկար ճանապարհ է, ապա մենք կարող ենք փաստել նաեւ, որ դեռ վաղ է խոսել Արցախի Ադրբեջանի կազմում կարգավիճակի մասին։ Ես գտնում եմ, որ այո, վաղ է, բայց այդ մասին արդեն գործող վարչապետը կարծես թե ակնարկել է։ Ուստի կարող ենք ասել, որ մեր քաղաքացիներին նախապատրաստում են ինչ-որ քայլերի պաշտոնական, որոնք այդ քաղաքացիների պատկերացումներին հարիր չեն եւ մերժելի են նրանց համար։ Բայց նախապատրաստական աշխատանքը կարող է իր մեջ այնպիսի մեթոդաբանություն ներառել, որը վաղը մարդկանց թույլ տա ասել, որ սևը սպիտակ է, սպիտակը սև է, եւ դա կուլտան։ Ուստի անհրաժեշտ է ոչ այնքան նախապատրաստվել նրան, թե երբ մեր իշխանությունները կասեն, որ Արցախը Ադրբեջանի մաս է, որքան նախապատրաստվել նրան, որ նման բան ասելը պետք է անհնար լինի։ Բայց դրա համար պետք է աշխատանք տարվի, դրա համար պետք է նպատակները ձևակերպեն, այս իշխանությունները արդյոք ունենք են նման նպատակ ձևակերպել, իմ համար դա կասկածելի է։ Բայց էլ եմ ուզում ընդգծել հատուկ, չկան անհասանելի նպատակներ, դա նպատակներին հասնելու գինը, եւ այդ գինը ամենևին էլ պարտադիր չէ, որ պատերազմը լինի։ Բայց դրա համար պետք է լինի համապատասխան գործողությունների ծրագիր, քայլերի հաջորդականություն, որը ֆինանսավորվելու է։ Ի վերջո մենք պետք է ասենք նաեւ, որ ըստ էության Հայաստանը այսօր պաշտպանված չէ արտաքին միջամտությունների առջև, այդ թվում նաև ագրեսիվ միջամտությունների։ Իսկ այդ միջամտությունները ծնվում են ոչ թե թեղում, այլ ինչ-որ տեղ մեզնից հեռավոր վայրերում, եւ պետության ինքնապաշտպանությունը անհրաժեշտ է հենց այդ հեռավոր մատույցներից էլ սկսել կազմակերպել։ Երբ մենք խոսում ենք այդ երկարատև տևական գործընթացի մասին, մենք պետք է նաև այստեղ հաշվի առնենք, թե ինչպիսի
Ադրբեջանի հետ ենք գործ ունենալու հետագա այդ գործընթացներում։ Այս հարցում մարդուկներ չկան, մենք պետք է տեսնենք, թե ինչպիսին է լինելու Ադրբեջանը վաղը, մենք տեսնում ենք ինչպիսին է այն այսօր, բայց հասկանում եք, մեր մոտ չկան այն ուղղային կենտրոնները, որոնք այդ տեսողական պատկերը վերածեն վերլուծական արդյունքի, հա, ինֆորմացիոն, և տան համապատասխան ուղղորդում տվող, ասենք, գաղափարներ, մտքեր, գործողությունների ծրագրեր։ Այսինքն տեսնելը բավական չէ, պետք է դրա արձագանքը ևս կազմակերպվի, ընդ որում դու կարող ես շատ առաջ տեսնել և ինչ-որ բաներ կանխարգելել այսօր, որպեսզի դրանք վաղը իրականություն չդառնան։ Բայց սա իսկապես լուրջ աշխատանքի խնդիր է և չգիտեմ, դրա համար այդ աշխատանքը կազմակերպելու համար ևս ժամանակի անհրաժեշտ։ Նիդերլանդներում Փաշինյանը ասաց Բաքվի կողմից ստեղծված տպավորությունը, թե սեղանին միայն իրենց առաջարկներն են լինելու, ինչը հակասում է պայմանավորվածությանը, նշեց Փաշինյանը, նշեց, որ չի կարող լինել խաղաղության գործընթաց առանց հումանիտար հարցերի զուգահեռլուծման, հիշատակեց մեր ռազմագերիների հարցը նաև, արձագանքեցին Ադրբեջանից և նշեցին, որ անհիմն են նման մեղադրանքները և այդ հայտարարությունները բնավ չեն խոսում, որ Հայաստանը խաղաղության ձգտող երկիր է։ Դե, փաստացի իրավիճակն այնպիսին է, որ Ադրբեջանը ինչ ուզում է անում է, ինչ ուզում է ասում է, բայց բոլոր դեպքերում արևմտյան առաջնորդներն էլ, արևելյան առաջնորդներն էլ Ալիևի հետ բարիդրացիական հարաբերություններ են պահում, այնպես չի, որ նրան ինչ-որ մեկը ինչ-որ տեղ մերժել է, ասել է, դու այստեղ չգաս, որտև դու խաբեբա ես և բռնարար, ուստի Ադրբեջանը ամենաթողության այս համը ճաշակել է և նույն ոչով է շարունակել է, դրա համար եմ ասում, որ քաղաքականությունը ինչ-որ տեղ հայտարարություններով հանդես գալը չէ։ Քաղաքականությունը ամիջապես պատերազմի նետվելն էլ չէ, դու պետք է կարողանաս այն քայլերը նախաձեռնես, որ Ալիևի բերանը փակ մնա։ Առաջկայում նախատեսվում է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպում, ինչպես նաև սահմանազատման, սահմանագծման հանձնաժողովների հանդիպումը։ Իհարկե մենք բոլորս կարծում ենք, թե այդ հանձնաժողովները դեռ չեն ձևավորվել, բայց փաստորեն, եթե պետք է հանդիպեն, ուրեմն ինչ-որ ձևավորված են, ինչ-որ պրոցես կա։ Դա ձև հանձնաժողովներ են, կամ գոնե հայկական կողմին նետաձև, Ադրբեջանը ասում է, որ իրեն ձևավորված է, ճիշտ է անուններ ես չեմ տեսել։ Բոլոր դեպքերում հայկական կողմը առայժմ հստակ որևէ բան այդ առումով չի ասել, թե տեսնենք, կողմերից յուրաքանչյուրը իր ցանկացածն է ասում, որպեսզի կարողանա այդ կերպ ներազդել թե հակառակորդի քաղաքացիների վրա, թե միջազգային հանրության վրա, թե սեփական հանրության վրա, իշխանության համար առավել բարենպաստ դիրք գրավելու համար, նաև բանակցային սեղանի մոտ ավելի բարենպաստ դիրքերից հանդես գալու համար։ Այսինքն այս հայտարարությունները դեռևս հալածի յուղի տեղ, այսպես ասած, չընդունակ։ Այդ ընդհանրապես քաղաքական գործիչների հայտարարությունները հալածի յուղի տեղ ընդունել, որտեվ նրանք կարող են բազմաշերտ լինել և պարունակել ինչպես ճշմարտություն, այնպես էլ կես ճշմարտություններ և բացարձակ սուտ նաև։ Այո։ Պարոն Մելիքյան, լավ, եկեք ենթադրենք, որ Բաքվի և Երևանի միջև ինչ-որ փաստաթուղթ չտնենք խաղաղության փաստաթուղթ չկնի։ Ինչ-որ փաստաթուղթ, հա, ինչ-որ փաստաթուղթ է ստորագրվում, որքանով է այդ փաստաթուղթը ներկա պայմաններով կամ հաշվի առնելով այս փոփոխվող իրողությունները աշխարհի, որքանով է այն երաշխավորելու մեզ հետագա ցնցումներից։ Մեզ համար դա ղազագիր է լինելու։ Ադրբեջանին այդ փաստաթուղթը որևէ կերպ որևէ բանի չի պարտավորեցնելու։ Թե վաղը իրավիճակը փոխվի, դա կարող է ղազագիր դառնալ Ադրբեջանի համար, իսկ մեզ մեր ձեռքերը ազատել այն կապանքներից, որոնք այժմ են դրվում։ Բայց ամեն դեպքում ղազագիր ստորագրելը առաջին դեմքով դա շնորհակալ գործընթաց չէ։ Եվ այդ տեսանկյունից ստորագրողն էլ շատ լավ կարծում եմ հասկանում է, որ փաստաթուղթ ստորագրելու դեպքում դա ոչ թե Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումն է ուղղակիորեն, այլ Արցախի տարրալուծումը Ադրբեջանի կազմում։ Սա է նշանակում, որտեվ
եթե դու ճանաչում ես տարածքային ամբողջականությունը, ապա Ադրբեջանը կանխավ այդ տարածքային ամբողջականության հետ կապված շտկումները արել է իրավական դաշտում, եւ դու միայն այդ ստորագրությունը դնելով արդեն ըստ էության ճանաչում ես այն վարչատարածքային փոփոխությունները, որ արվել են դեռևս կարծեմ, եթե չեմ սխալվում, 92 թե 93 թվականին։ Այսինքն որևէ փաստաթուղթ Բաքվի եւ Երևանի միջև անդրադառնալու է Արցախին։ Անկասկած։ Շատ լավ, տեսեք, այդ համատեքստում, եթե մենք խոսում ենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, ինչ փաստաթուղթ։ Ուղղակի կներեք, ես լրացնեմ այդ պատասխանը, բայց դա Հայաստանի Հանրապետության դիրքորոշումն է լինելու։ Արցախին որևէ մեկը չի կարող պարտադրել ճանաչել դա։ Այդ դեպքում Արցախը ինչ է անել։ Արցախը շարունակում է իր անկախության ճանաչման գործընթացը։ Կամ դրան զուգահեռ դիմում է Հայաստանին, Հայաստանի հետ վերամիավորման խնդրանքով։ Չէ, բայց այդ նման փաստաթղթից հետո ի՞նչ կարի, ի՞նչ կարևոր։ Արցախին դա վերաբերվում է զուտ որպես միջազգային, հա, այդ միջավայրի կողմից եկած ազդակ։ Արցախը հայկական է, ունի հայկական իշխանություններ, հարաբերականորեն պաշտպանված է, եւ այս իրավիճակում Արցախը կարող է պնդել իր անկախությունն էլ Հայաստանի հետ վերամիավորումն է։ Այսինքն գալիս ենք, ես իմ հաջորդ հարցը հենց դրա մասն է լինելու։ Ձեր խոսքը շարունակելով, հենց որ նման զարգացման դեպքում Արցախը կարող է ցանկություն հայտնել, օրինակ վերցնենք միավորվել Հայաստանի հետ, հա, սա մեկ, երկրորդը, եթե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև փաստաթուղթը չի կարող զսպել Ադրբեջանը, եթե ինչ որ նկարտումներ ունի, չի կարող դա նրան զսպել, նա խաչքը քաշի եւ կփորձի հասնել իր նպատակին։ Չէ, փաստաթուղթը ինքնին Ադրբեջանին թույլ կտա հասնել իր ուզածին։ Այդ դեպքում, առաջինի դեպքում, էլի գալիս ենք նրան, որ կարծես թե ալտերնատիվը պատերազմն է։ Պարտադիր չէ։ Բավորն է։ Ադրբեջանի ինչ է անելու, կամ Ադրբեջանին ով է ստիպելու, Հայաստանի կամ ինչպիսի արդյունքի դեպքում կարող ենք հույս դնել, որ ինչ որ կենտրոններ Ադրբեջանին ստիպելու են, որպեսզի չգնա նման քայլերի եւ այսպես կողքից նայի, թե Արցախը ինչպես է միավորվում այր Հայաստանի հետ։ Այս դեպքում հակամարտության արկայությունը Ադրբեջանի վրա դրսից ազդելու լավ լծակներ է տալիս։ Այսինքն այդ տեսանկյունից Արցախի ինքնորինությունը եւ անկախության ձգտումը կարող է քաջալերվել, եւ ես դեռ չեմ լսել, որպեսի որևէ մեկ ամենախաղող երկրներից ասի, Լեռնային Ղարաբաղ գույություն չունի, կա Ադրբեջան։ Ոչ, նման բան չի եղել, այսինքն բոլոր դերակատարներն էլ այս խնդիրը հաշվի են առնելու եւ մեզնից է կախված լինելու, թե այս գործոնը ինչպես կխաղարկվի արտաքին հաղացողների կողմից, բայց դրա հետ մեկտեղ մենք ինքներս մեր սեփական ծրագրերը պետք է ունենանք, այլապես կրկին դառնում ենք ուրիշների համար պարապվախտի խաղալիք։ Ես մի այսպեսի հարց եմ ուզում ձեզ տալ, քանի որ դուք նաև Արցախի արտգործնախարարն եք եղել, եթե հարցը իհարկե տրամաբանության սահմաններում է, հա, լինում է նաև հաճախ, որ հանդիպում եմ այսպեսի մի դիտարկումների, Ադրբեջանը ընդդում է, որ հարցը տարածքային է, հա, ես պետք է վերականգնեմ տարածքային ամբողջականությունը, հիմա պատերազմը վերականգնել եմ այնքան, որքան ստացվել է, մենք ընդդում ենք, որ հարցը վեճը տարածքային չէ, բացարձակապես, հա, հեղում ենք առնում պարբերաբար իրավունքներին եւ այլն, հիմա ես, այսպես, կողքից դիտող մեկը գալիս եմ եւ ասում եմ, քեզ համար հարցը տարածքային է, քեզ համար ոչ, քեզ համար կարևոր են այդ մարդկանց իրավունքները այնտեղ, հա, իրենց պատմական հայրենիքում, որպեսզի իրացնեն այդ մարդիկ իրենց իրավունքները։ Հիմա եկեք մենք ձեզ երաշխիքներ տանք, այս տարածքում իրացրեք ձեր իրավունքները։ Ում են տրվում այդ երաշխիքները։ Դե այն միջազգային երաշխիքների մասին, որ շատերը խոսում են, պետ Ադրբեջանի պետական երաշխիքներ, որ դուք իրացնելու եք, դե ուրիշ հարց է, թե այդ ինչ իրավունքներ են, ինչպես են դրանք իրացվելու, քաղաքական են դրանք, ինչ իրավունքներ են։ Դե տեսեք, դա այլ հարց է, Հայաստանին անմիջականորեն չվերաբերող խնդիր է, այսինքն Հայաստանը կարող է առավելագույնս իր դիրքորոշում արտահայտել, ասել, որ մեզ համար սա իրավունքների խնդիր է, բայց Արցախի բնակության համար սա եւ իրավունքների եւ տարածքի խնդիր է, ադրբեջանահայության համար, որը կես միլիոնից ավելին է կազմում, դա եւ տարածքի եւ իրավունքների եւ ոտնահարված իրավունքների վերականգնման
խնդիրը նաև եւ օրինակ 5 միլիոն ադրբեջանահայությունը բոլոր դեպքերում ադրբեջանից իր տարածքային քվոտան պահանջելու իրավունք ունի եւ եթե դա առաջ իրագործել էր Արցախի միջ 20 թվականի պատերազմը տարածքի շրջանակներում այժմ այդ հարցը պետք է իր լուծումը գտնի ինչ որ այլ կերպ եւ այս ուղղությամբ եւս անհրաժեշտ է մտածել Մտածող չի եղել 30 տարի Հայաստանում, Արցախում եւս չի եղել, ես նկատում եմ պաշտոնական շրջանակները, բայց այդ հարցը կա եւ այդ հարցը հնարավոր չի լինելու շրջանցել, եթե մեր իշխանությունները այստեղ կամ Արցախում կրկին այդ հանցավոր վերաբերմունք չդրսևորեն մեր հայրենակիցների հանդեպ։ Այսինքն ցանկության դեպքում կան եւ փաստարկներ եւ դրա այդ փաստարկները հիմնավորելու հնարավորություններ ու մեխանիզմներ, բայց այդ ուղղությամբ կրկին աշխատել է պետք, ընդհանրապես աշխատել է պետք, ոչ թե գորգորալ, ոչ թե ինչ-որ մեղադրանքներ հնչեցնել, մեղավորներ փնտրել, մեղավորները ընդունենք բոլորս ենք, բայց այդ առումով օրվա զարգացումների համար պատասխանատու է օրվա իշխանությունը, ուստի պիտի բարի լինի այդ պատասխանատությունը լիարժեք ստանձնի։ Անջատում հանուն փրկության տարբերակն է կենսունակային փրկում։ Դա հնարավոր տարբերակներից մեկն է, բայց ով է քննարկել բոլոր տարբերակները։ Չէ, ամենաշատը դա է շրջան։ Դա է շրջանառվում, որտեվ օրվա իշխանությունը դա է որոշել, որ հարմար է դնել շրջանառության մեջ, որպեսզի մի կողմից չհրաժարվի Արցախի անկախության եւ Ադրբեջանի կազմից դուրս լինելու գաղափարից։ Մյուս կողմից նաև հանդես չգա որպես տարածքային պահանջներ ներկայացնող իշխուր կողմ։ Բայց բոլոր դեպքերում սա միջանկյալ կոմպրոմիսային ինչ-որ տարբերակ է, ընդ որում սա ավելի շատ կոմպրոմիս է սեփական խղճի եւ ժողովրդի երազանքի միջև, հա։ Գործնականում կարող են լինել մի քանի տարբերակներ եւ դրանցից պետք է ընտրվի տվյալ պահին այն մեկը, որը կարող է տալ առավելագույն արդյունքը նվազագույն կորուստների պայմաններ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում Արցախի նախկին արտգործ նախարար Արման Մելիքյանն է։